հարց տալու ժամանակ հիմնականում, էսի անցյալ դասին ասացի, մի հատ էլ եմ ասում, մենք կարանք սովորական նախադասության վերջը բարձրացնենք վերև ու դառնա հարցական նախադասություն։ Այսինքն, օրինակ, tu vas à l'école։ Նախադասությունը Tu vas à l'école։ Ուղիղ նախադասությունը, ճիշտ է, սովորական։ Դու գնում ես դպրոց։ Գրեմ եմ նախադասությունը։ Tu vas à l'école։ Tu vas à l'école avec un petit point. Տեսեք։ Tu vas à l'école։ Ճիշտ է, ապրեք։ Հիմա տեսեք, այս նախադասությունն է, եթե մենք դարձնենք հարցական։ Ոնց ենք դարձնելու հարցական։ Tu vas à l'école, բարձրացնում ենք վերև։ Տեսեք, tu vas à l'école, բարձրացնում ենք այս հետևի մասը նախադասության, բարձրացնում ենք վերև։ Tu vas à l'école դառնում է ուղիղ նախադասություն, tu vas à l'école դառնում է հարցական նախադասություն։ Մենք ունենք եւս երկու տարբերակ ֆրանսերենում հարց տալու համար։ Ուրեմն, կարող ենք բայի եւ դերանունի տեղերը փոխենք։ Ճիշտ Անի ջան, մենակ մի գրի, սպասիկ ասեմ, նոր կգրես։ Բայի մեկ էլ դերանունի տեղերը փոխենք։ Այդ ժամանակ դառնում է նորից հարցական նախադասություն։ Օրինակ, vas-tu à l'école, ոնց որ Անին գրել է։ Vas-tu à l'école, գնում ես դու դպրոց։ Ուղիղ տենց է թարգմանվում, հա, բայց էլի մեկը մենք հայերենում հարց տալու համար ասելու ենք դու գնում ես դպրոց կամ դպրոց ես գնում։ Մենք հայերենում գոյականն ենք բերում առաջ, բայց ֆրանսերենում հարց տալու համար բերում ենք բայը, դնում ենք դերանունից առաջ։ Ունենք, ուրեմն տեսեք, tu vas à l'école, տեսեք, ես այս նախադասությունս մի հատ մեղեմ, որ անընդհատ ասեմ ձեր ուշադրությունը կարողանաք դրա վրա գրավել։ Տեսեք, մենք ունենք tu-ն մեր անձնական դերանունը, ճիշտ է, երկրորդ դեմք, անձնական դերանուն, եզակի թիվ։ Ունենք van, որ բայնա, պարտադիր Նունե ջան, հարցական նշանը, եթե արդեն նախադասությունը փոխում ենք, դնում ենք, բայց հիմա ես այստեղ ուղիղ նախադասություն եմ գրել, դրա համար չեմ դրել, որ այսինքն այս ուղիղ նախադասությունը հիմա ես կարողանամ մոլորեմ ու ձեզ կարողանամ բացատրեմ, բայց առայժմ հիմա այստեղ գրել եմ միայն ուղիղ նախադասությունը։ Այո, allez բայնա, ճիշտ է Ժասմին ջան, մեր գնալ բայնա, allez, très bien։ Donc, այդ մեր գնալ բայնա, an մեր նաղդիրն է, որ ցույց էր տալիս ինչ ուղղություն։ Հիշում եք, երեխեք ջան, ալեի վերջում ղերը մի մոռացեք դնեք, խնդրում եմ։ Ուրեմն, an մեր նաղդիրն է, պրեպոզիսիոնն է, որի վրա մենք բութիկով անա, պարտադիր բութիկով անա, որը որ մեզ ցույց է տալիս ուղղություն, այսինքն դեպի, լն մեր article défini-նա, որոշյալ հոդնա, որը ցույց է տալիս, որ դպրոց արդեն ինչ-որ որոշակի դպրոցի մասին ենք խոսում, եւ դպրոցը արդեն սովորական, իգական սեռի գոյական է։ Voilà, նախադասությունը տենց մի հատ արագի մեջ վերլուծեցինք։ Հիմա հարցական դարձնելու համար մենք այս մեր բայը, ալեն, բերում ենք, դնում ենք մեր դերանունից առաջ։ Լինում է vas-tu à l'école ու հարցական նշան։ Vas-tu à l'école, հարցական նշան։ Գնում ես դու դպրոց ու հարցական նշան։ Էդի դառավ մեր հարցական նախադասությունը։ Ես հիմա գրում եմ այդ տարբերակը հարցական նախադասություն։ Այսինքն vas-tu գծիկնուրա ու անպայման մեջտեղը գծիկ առաջանում երեխեք ջան, որ երևա, որ ինքը թեքվել է։ Այսինքն հիմա կտեսնեք։ Vas-tu, ասեք աշ չմոռանամ, հայտարարակ լինենք։ L'école, voilà, ու անպայման հարցական նշանը։ Vas-tu à l'école, ասեք էսի հիմա ես մեղեմ, որ դուք տեսնեք։ Տեսակ,
Բարև Ժեներա ջան, vas-tu à l'école? Տեսակ, այստեղ մեր բայն եկավ դերանունից առաջ, մնացածը մնաց սիրուն իր տեղը ու վերջում ավելացավ հարցական նշանը։ Էսի ձեզ երկրորդ ձևը, որ կարող ենք հարց տալ։ Էսրա հետ ամեն ինչ պարզ էր, հեսա մի երկու հատ էլի օրինակներ կասեմ, որ մի քիչ ավելի լավ հասկանաք, էլի, մի երկու հատ էլ հեսա ընթացքում օրինակներ անպայման կասենք։ Հիմա անցնեմ երրորդ տարբերակին հարց տալու։ Երրորդ տարբերակը, որը մենք օգտագործում ենք հարց տալու համար, դա est-ce հարցն է։ Այդ հարցը բերում ենք, դնում ենք մեր նախադասության սկզբում, հիմա կգրեմ est-ce, չմտածեք, est-ce que tu vas à l'école, արդյոք դու գնում ես դպրոց, est-ce que tu vas à l'école, արդյոք դու գնում ես դպրոց, ու դառնում է, որ մենք ունենում ենք նորից հարցական նախադասություն, բնականաբար չենք մոռանում վերջում մեր փոքրիկ հարցական նշանիկը, գրեցինք, ce que tu vas à l'école. On va mettre un vai. Voilà. Գրեցի. Մեղեցի, գրեցի. Est-ce que tu vas à l'école? Արդյոք դու գնում ես դպրոց։ Գծիկը դրվում է Թամարա ջան, որպիսի, ասենք, քերականության մեջ երևա, որ բայի տեղափոխություն է կատարվել։ Այսինքն ինքը իր նորմալ ձևը չի, էլի, այսինքն իմաստային ինչ որ փոփոխություն է եղել այդտեղ։ Դրա համար գծիկ են դնում։ Դրա համար են դնում գծիկը։ Թիթիզություն էլի։ Որ ճիշտն ասեմ, թիթիզություն, թե չէ ոչ մի ասենք քերականական արտասանության մեջ դա չի էլ երևում։ Լրիվ թիթիզություն։ Est-ce que tu vas à l'école? Էս գրեցիք, էսքն գրեցիք, ամենակարևորը էսքն է։ Էսքն գրեք, որ հիշեք, որ դա նշանակում է արդյոք։ Est-ce que արդյոք, միթե արդյոք, այդ բառերն է։ Հիմա մի հատ էլ եմ նախադասություն ասում, ես չեմ ասում նախադասություն, հիմա դուք կգրեք այդ նախադասությունը իմ շատ սիրելիներ, տեսեք, մենք սովորել ենք իրար հետ նախադասություն, օրինակ, ես Փարիզից եմ, հլը մի հատ դավայցե, այդ նախադասությունը խնդրում եմ գրեք, ես Փարիզից եմ, ալի, սիրելիներս, Ես Փարիզից եմ։ Դուք այդ նախադասությունը գրեք, ես դրա հարցական ձևերը կանեմ։ Այս մի հատը ձեր համար կանեմ ես, որ մի հատ էլ բացատրեմ արդեն առաջի դեմքով։ Հետո արդեն մի հատ էլ նախադասություն կանեմ, դուք կասեք։ Je suis de Paris, ապրի մեր Ժասմինը, ապրի մեր Լուսինեն, ապրի մեր Սուսաննան, parfait, շատ լավ է, Non, նունջան, je suis à Paris, դու գրել ես, ես Փարիզում եմ, դու պետք է գրես նունջան, ես Փարիզից եմ, je suis de Paris, okay, Փարիզը կարելի էր մեծատար գրել, մանե ջան, je suis en Paris, չէ, Սիլվա ջան, պետք է լինի, je suis de Paris, je suis en Paris, Դեժա չենք ասում այդպես, չի կարելի այդպես, ճիշտ չի այդպես ասել է, ոչ թե չի կարելի, այլ ճիշտ չի այդպես ասել է, կարող եք ասել կամ je suis à Paris, Փարիզում եմ, կամ je suis de Paris, Փարիզից եմ, շատ լավ է, ապրեք, je suis de Paris գրեցիք, ապրես Արամ ջան, ճիշտ է, բայց սույն մեծատար պետք չէր գրել, շատ լավ է, ստոպ, հիմա նայեք, որ այս նախադասությունը հարցական դարձնեմ, Գոհարն արդեն հարցական նշանով գրեց, հիմա ես Գոհարի գրածը հարցական նշանով կկարդամ Je suis de Paris, ես ինքս ինձ հարց եմ տալիս, քիչ դժվար հավանական է, բայց J'habite à Paris, հա Կարի ջան, ճիշտ ես ասում, կարանք ասենք J'habite à Paris, բայց ոնց ասեմ, այդ լրիվ ուրիշ նախադասություն է, ետեղավ ես ապրում եմ Փարիզում
Համել այ վրա շեշտիկով, հա, ան, էդի գիտենք։ Հիմա նայեք։ Հիմա տեսեք, որպեսզի ես իրան դարձնեմ հարցական նախադասություն, բայց փոխելով բայը, ես վերցնում եմ սյուին, ձեր գրած, սիրուն, ճիշտ, բերում եմ դնում եմ ժ-ի դիմացը, չլոպ, էս մեր ժ-նա, էսի մեր սյուինը, չլոպ դրեցի դիմացը ու հետո շարունակում եմ suis de Paris, սովորական նույն ձևով, ոչ մի բան չփոփոխվեց։ Ինձ ուզում եմ Facebook-ով խանգարեն, կներեք։ Պատկերացիք ինչ եմ ասում։ Ուրեմն je suis de Paris, suis-ն եկավ, je suis de Paris։ Suis-ն եկավ, j-ի դիմացը ճլպած ընկավ, եղավ suis գծիկը չենք մոռանում, որտեղ բայի տեղը փոխել են, գծիկը գրելուց, գծիկը չենք մոռանում։ Suis de Paris։ Ճիշտ է Կատրին ջան, բայց suis մեկ էլ j-ի արանքը գծիկն ենք դնում սիրուն ջան, մեկ էլ Փարիզի վերջի s-ն չենք մոռանում։ Հիմա ես էդի կգրեմ suis de Paris։ Տեսակ գրեցի։ Եվ երրորդ ձևը, հարցով երրորդ ձևը, որ կազմում ենք հարցական նախադասություն, անում ենք est-ce que je suis de Paris։ Դառավ հարցական արդյոք ես Փարիզից եմ։ Est-ce que je suis de Paris։ Արդյոք ես Փարիզից եմ։ Բարև ձեզ շողջան ուշանում ես, նուն ջան ուշանում ես ուրեք, հրաչն էլ ընդեղից է ուշանում, est-ce que, հիմա ինչ անեմ ձեզ արտագրություն անել տամ, հա, ուշանալու համար, est-ce que je suis de Paris։ Մի ժամանակ դպրոցում, որ աշխատում էի, որ աշակերտներս հանգարտ շատ էին ուշանում, դասին իրանց որպես պատիժ նստացնում էի, ասում էի դե նստեք ու արտագրություն արեք վերջի դասի վերջում։ Մեբո, էդի առաջ էր, հիմա չեմ կարա արդեն տենց բան անեմ։ Bon, ուրեմն, est-ce que je suis de Paris։ Արդյոք ես Փարիզից եմ։ Պարզեր ես հարցականի պահը երեխեք ջան։ Հիմա դուք արդեն կարող եք Արամ ջան, քդ մոռացել ես։ Քդ մոռացել ես Արամ ջան։ Est je suis de Paris։ Հոպ, ես հետ եկա։ Est-ce que je suis de Paris։ Est-ce que je Գոհար ջան, suis-ն մոռացել ես։ Դու էլ suis-ն ես մոռացել։ Est-ce que je suis Սոնա ջան, դու էլ դն ես մոռացել։ Est-ce que je suis Paris գրել ես արդյոք ես Փարիզ եմ։ Չէ, դու դժվար Փարիզ լինես, դնդիր։ Est-ce que je suis de Paris, c'est très bien Jasmine ջան։ Bon, երեխեք ջան, մենակ բան նուն ջան հարցականդ մոռացել ես սիրուն ջան նախադասության վերջում։ Արամ ջան դու էլ չի դրել քո հարցական նշանը, Սոնան էլ չի դրել իր հարցական նշանը։ Սոնջանեն վերևում էլ չի դրել, բոն, հարցական նշանները մի մոռացեք։ Եթե ձեր համար, ապրես, էդ էր ուզում արջը, հիմա նայեք, եթե հասկացաք հարցականը, մի հատ էլ արագ ասեմ ու առաջ գնանք, ուրեմն ունենք 3 տարբերակ, բացի են հարցական բառերը, որ դնում ենք նախադասության առաջը։ Est-ce que je suis de Paris, ապրես Արմինե ջան։ Ունենք 3 հատ տարբերակ։ Տարբերակ համար առաջին ոչ մի բան չենք փոխում մեր սովորական նախադասության մեջ, պոչիկը արտահայտելուց բարձրացնում ենք։ Օրինակ նախադասություն։ Je mange à la maison։ Լավ, ժն թողենք։ Il mange à la maison։ Il mange à la maison, եղավ։ Էդի դառավ հարցական նախադասություն։ Il mange à la maison։ Il mange à la maison, դառավ հարցական մեր նախադասությունը։ Էդ մեզ մեկ։ Mange-t-il à la maison, ուտելու է նա տանը, բայերի տեղերը փոխեցինք։
մի հատ պուճուրիկ բան ասեմ ձեզ, պուճուրիկ, ուրեմն, տեսեք, իլով խոնարելու դեպքում, երբ որ եզակի թիվ երրորդ դեմքով ենք խոնարում, այդ ժամանակ, երբ որ բայը փոխում ենք տեղը, բայի մեկ էլ իլի արանքը մտնում է մի հատ տար, դրա խաթր ես մի նախադասությունը մի հատ է կգրեմ, ապրես Արամ ջան, որ նախադասությունը լրիվ գրեցիր, չալարեցիր, տեսեք, նայեք, il mange à la maison, Էսի սովորական մեր նախադասություն, լավ եկեք մի անգամից հարցականը գրեմ, էսի մեր հարցական նախադասությունն է, ճիշտ է, il mange à la maison, նա տունն է ուտում, հիմա հարցական եմ դարձնում, mange-t-il, գծիկ, տ, մի հատ էլ գծիկ, հետո il, à la maison, Ay, voilà, ici, la maison. Mange-t-il à la maison? Voilà. Mange-t-il à la maison? Այդտեղ հիմնականում դրվում է արտասանությունը սիրունացնելու համար, հնչեղությունն ապահովելու արտասանությունը սիրունացնելու համար, ուրիշ ոչ մի բան. Mange-t-il à la maison exactement եւ երբ որ արդեն պետք է դնենք մեր հարցը, հարցական բառը, հարցը, est-ce que il mange à la maison, արդյոք նա տանն է ուտում, այդտեղ արդեն մեր est-ce-ն ոնց որ կա, ոչ մի բանը չի փոխվում, ոչ մի փոփոխություն չենք անում, est-ce que il mange à la maison, ու всё, ոչ մի բանը չենք փոխում այդտեղ, պարզ էր, արդյոք դուք հասկացաք մեր հարցականը կազմելու ձևը, ես կարամ, ես լավ mange-t-il à la maison-ը հլը թող մնա, արդյոք հասկացեք երեխեք ջան, ինչ էի ուզում ասեի, եթե հասկացել եք, խնդրում եմ բիջուլիկներ արեք, մի հատ են պուճուրիկ բութիկները, բիջուլիկ, est-ce que tu peux biduler, այդ բիջուլե բառը սիրում եմ հավեսին բառը, ծիծաղալու բառը, ապրեք, ապրես մանեջան, ապրես մանեջան, այո, parfait, շատ լավ որ հասկացել եք, parfait, super, բայց ասեք, որ բիջուլեն խնդալու բան է, mange-t-il à la maison, ապրես Ժասմին ջան, նշանակում է հասկացել ես, c'est très bien, Դեղ ես թափով դուրը բացեց, ինքը գիտեր հես սա գալու մտնի սենյակ, բան, no, tu peux pas, bon, շատ լավ է,